Նինոս Մինդայի մի շարք գյուղերում այսօր կան հիմնախնդիրներ, կապված մանկապարտեզների հետ։ Բնակիչները բազմիցս այս հարցով դիմել են ղեկավար մարմիններին, ովքեր մշտապես հետևողական են եղել եւ ամեն տարի շրջանում գոնե 1-2 մանկապարտեզ բացել։ Բոլորը գիտեք, փոք Խանչալի գյուղը բավական հեռու է շրջենտրոնից։ Բնականաբար մանկապարտեզի հարցը շատ ավելի լուրջ է մեր գյուղում, քան ասենք մնացած գյուղերում, որոնք ավելի մոտ են շրջանին, կարող են նույնիսկ ասենք մեծ խանչալեցիները կարող են երեխաներին բերել մինչև Նինոցմինդա մանկապարտեզ, բայց մերոնք պիսի հնարավորություն չունեն, հատկապես ծմրանը։ Բնական է, որ գյուղացիները միշտ էլ ասենք եւ պատգամավորի հետ հանդիպման ժամանակ եւ շրջանի ղեկավարության հետ հանդիպման ժամանակ միշտ բարձրացրել են այդ հարցը։ Կարծում ենք, որ նրանք այդ հարցին լուծում կտան, որովհետև մոտավորապես 40-ից 50 երեխա կա գյուղում, փոքր երեխա, որոնք բոլորն էլ ցանկություն ունեն, ասենք, մանկապարտեզ հաճախելու։ Շատ հաճելի կլներ, եթե ասենք հնարավորություն ստեղծվեր ապագայում ացեր մանկապարտեզ, որնոր եւ երեխաների համար լավ կներ եւ ծնողները, որտեղ ծնողներն մեծ մասամբ զբաղված են, ասենք ճիշտ է, արտադրությունն այդպես պետական աշխատանքի չունեն, աշխատանք չկա, բայց տնտեսության մեջ շատ զբաղված են, կարտոֆիլի, խոթավակի եւ այլն, այնպես որ երեխաները միշտ ասենք անպայման մեկը պետք է տունը մնա երեխաներին հսկելու համար։ Լավ կնի, որ ասենք բացվի մանկապարտեզ եւ երեխաները հաճախեն մանկապարտեզ։ Մանկապարտեզն ավելի կարևոր է երեխայի զարգացման համար։ Այն տալիս է հիմնական գիտելիքը, որն անհրաժեշտ է երեխային նախադպրոցական տարիքում։ Այստեղ երեխան սովորում է տարանջատել մեծը փոքրից, ձեռք բերել պահվածք։ Մանկապարտեզի երեխան ի տարբերություն մյուս երեխաների կարող է ինքնադրսևորվել եւ ազատորեն ու համարձակ արտահայտել մտքերը։ Հուսով եմ, որ այս տարի ամեն ինչ կարգավորվի։ Այսինքն մեր գյուղի մասին եմ ուզում մի քիչ խոսել, որ ոչ մի երիտասարդության համար, թեկուզ մեր գյուղի մանկական երեխաների համար, ոչ մի մանկապարտեզ գոնե խնդրում եմ մանկապարտեզ բացվի, որ երեխաները հաճախեն մանկապարտեզ։ Ինչպես նաև ինչու՞ չէ, գոնե մեր երիտասարդական ռահերներին, այսինքն կանանց է վերաբերվում, բացվի մի քանի հոգի գոնե կաշխատեն, այդ մեզի համար մեծ նշանակություն ունի։ Սովորում են, գնում են ինստիտուտ, թեկուզ ավարտում են, գալիս նստում են, ոչ մի աշխատանքի վայր չկա, որ աշխատեն։ Ամենահետաքրքիրն այն է, որ բոլոր գյուղերում ամեն ինչ մանկապարտեզ, թեկուզ ինչ-որ սպորտային մի որևէ զբաղմունքի տեղ կա, իսկ մեր գյուղում ոչինչ։ Խնդրում եմ, որ գոնե մի քիչ ուշադրություն դարձվի նաև մեր գյուղին։ Մանկապարտեզի ամենաշատը, այո, երեխաները մի 40-50 երևի մանկական երեխաներ կան, որ տանն են, դպրոց են գնում, ոչինչ, հաշվեք թե մի ինչ-որ վայրի տեղից դուրս եկած երեխաներ, գնում են ոչ հաշիվ գիտեն, ոչ բան, գոնե մանկապարտեզում երեխաներին ինչ-որ բան կսովորացնեն, հույսով եմ, որ բացվի մեզ համար շատ մեծ ուրախություն կլինի։ Խնդրում եմ, որ ուշադրություն դարձրեք մեր Տանովական գյուղին։ Մենք ունենք տարածքը մանկապարտեզի, որը օգտագործվում էր մի 2 տարի առաջ, դա օգտագործվեց որպես սպորտային զալ, բայց մինչև հիմա դա փակ է, այո, մեջը նույնպես կառուցեցին, գեղեցիկ ամեն ինչով սարքված է, բայց մինչև հիմա դա փակ է, որպես սպորտային զալ։ Խնդրում եմ, որ դա նորից վերանորոգեն, շատ գեղեցիկ կերպով կահույքներ, ու դա կլինի մեզ համար մանկապարտեզ։ Ըստ նախատեսված ծրագրի 2018 թվականին բացվելու են 3 մանկապարտեզներ։ Մանկապարտեզներից մեկը բացվելու է Նինոսմինդա քաղաքում, իսկ մյուսները Մեծ Արագյալ եւ Դիլիվ гյուղերում։ Իհարկե, հետագայում մնացած գյուղերի համար кан ծրագրեր։ Теперь в 2018 где-то к сентябрю планируется открыть всего лишь 3 днях. Это, как сказал, Дилив и Арагян. Я знаю, что очень много хотят, очень многие деревни обращались к нам. Моя единственная, мой совет, точнее, был единственный, обратиться в Гамгюба с такой просьбой, потому что они планируют, это исходя из бюджета, что у нас, как и у нас. Но я всегда старалась объяснить, вот, например, в Тановакан я знаю, что максимум 20 детей еле соберется, понимаете, если соберется, ну ладно, пусть 20-30, для одной маленькой группы ремонтировать огромное здание и создавать условия, это как-то и плюс столько зарплат и так далее, то есть это огромные затраты, но всего лишь на несколько детей.
лучше будет, если как-то выберут, по-моему, вот в Гореловке, допустим, большое здание, можно было там побольше комнат взять, или вот, то есть вот какие-то центры, куда из деревень тоже могут приезжать дети. В Терехе ситуация немножко другая, потому что там густонаселенная, там очень много населения, там очень много детей. И причем, насколько я знаю, там население собрало деньги, купило землю, и на этой земле уже по госпбюджету уже построили, из госпбюджета построили здание. Ну, не знаю, дай бог, чтобы везде сюда открылось, просто это, правда, очень с большими затратами связано. И имеет смысл, если хотя бы 2 группы, хотя бы 2 группы детей собираются. Если всего лишь одна группа, 25-30 детей, огромные затраты и контроль, и все, как-то сложновато получается. По поводу Ненасминского детского сада, вряд ли в 2018 году он откроется и будет действовать, исходя из ситуации, потому что первый этаж пока не отремонтирован нормально. Кроме этого, кроме всего лишь ремонта, там нужно отопление, которое достаточно много времени занимает. Там нужно установить все здание, оборудовать все здание мебелью и необходимым. Это все Гамгиоба должна сделать, и на год еле им хватит. И плюс для того, чтобы уже остальное все закупить, минимум 3 месяца тоже мне нужно, чтобы объявлять тендеры, закупать, принять став. Потом, кроме этого, что выходили сюда, обязательно новые педагоги и вообще весь став ходили в Ненасмин для практики, чтобы видели, как что происходит. То есть это вообще-таки достаточно долговременный процесс, который вот сразу, может, к сожалению или к счастью, не знаю, не решается. Так что, наверное, Ненасминский второй детский сад в 2019 году, скорее всего, будет действовать. Но в крайнем случае в бюджет не включен, и остальные тоже не включены. Желаю всем удачи и чтобы хорошо было. И одна просьба тогда всем, кто будет заниматься детскими садами новыми. Дело в том, что я вообще не участвую в проектировании и в ремонтных работах, я не имею права. Просто иногда, так сказать, посещаю, чтобы давать какие-то советы. И большая просьба, если кто-то как-то хочет этим заняться, пожалуйста, обязательно, чтобы пригласили к концу хотя бы, потому что у нас очень специфично. Нам это не просто пришли, поработали несколько часов, вышли. Это дети, это специфика особенная, и гигиена там должна быть особенная. Поэтому просьба, чтобы выбирали здания с соответствующими нормальными условиями, где вы могли иметь несколько помещений совсем удобственно. Ասեմ, որ հիմնական խնդիրները դա մանկապարտեզների խնդիրներ են, որոնք անհանգստացնում են մեր կանանց։ Ասեմ, որ 18 թվականին արդեն 3 գյուղում, Դիլիֆում, Մեծ Արագյալում եւ Նինոցմինդայում մանկապարտեզ են բացելու, մնացած գյուղերի մանկապարտեզների մասին էլի կլինեն հետագա պլաններ իհարկե հույս ունեմ, որ տարեց տարի մի 2-3 խումբ որ բանանք տարբեր գյուղերում լավ արդյունք կունենա Հատկապես այն գյուղերում, որտեղ փոքր երեխաները ավելի շատ են մանկապարտեզի առկայությունը պարտադիր է։ Բացի դրանից մանկապարտեզ հաճախող երեխան հոգեպես պատրաստ կլինի դպրոցին։ Нам зима читает пустых отворения, родился Новый год.